Հայաստանի անկախության 20-ամյակին նվիրված օրահանդեսով հօդս ցնդեց Ադրբեջանի տարիների քարոզչությունը, որի համաձայն Հայաստանն իբրև թե ի վիճակի չէ պաշտպանվել եւ անօգնական վիճակում է։ Մի քանի օր շարունակ ադրբեջանական քարոզչությունը փորձում էր բացթողումներ գտնել զորահանդեսը վարկաբեկելու համար, սակայն էական փաստերի բացակայության պարագայում ստիպված էին հերթական անհետեցություններ հորինել, ինչպիսիք նշեց Դավիթ Ջամալյանը։ Ըստ այդմ Ադրբեջանը նշում է, թե այս տարվա զորահանդեսը ավելի վատն էր, քան 2006-ի զորահանդեսը։ Եվ ինչու, որովհետև ի համեմատ 2006-ի զորահանդեսի 200 զինծառայողով ավելի քիչ մարդ է մասնակցել։ Հետո էլ փորձում է հիմնավորել, որ մեր տանկերը զրահատեխնիկան քարշակների վրա մտավ հրապարակ, որովհետև մեր տեխնիկական վիճակը, զրահատեխնիկայի այնքան վատն է, որ կարող է հրապարակում կանգներ, այսինքն գլուխ չգար գործը, եթե հենց տեխնիկան ինքը ուրեմն մասնակցեր առանց քարշակի։ Հիմա եթե ադրբեջանական վերլուծական մտքի թռիչքը այսպիսին է, եթե ամենահզոր արգումենտը սա է, ապա կարելի է պատկերացնել, թե ինչ իրարանցում է ադրբեջանական օֆիցիալ պրոպագանդայի պատասխանատուների մոտ։ Սակայն զորահանդեսում հայ հասարակությանը եւ աշխարհին ներկայացրած զինտեխնիկան ամբողջը չէ, եւ Հայաստանի զինաբազան նորացվելու եւ հզորացվելու է։ Պարազինությունների ձեռքբերումը չի ավարտվելու զորահանդեսով։ Թշնամական միջավայրից բխող մարտահրավերներին ի պատասխան մեր երկիրը շարունակելու է ձեռք բերել կամ էլ արտադրել նորագույն սպառազինություն։ Ադրբեջանը լռություն պահպանեց այնպիսի հզոր զինտեխնիկայի առնչությամբ, ինչպիսիք են 9K79, 9K72, S300-ը եւ հայկական արտադրության անօդաչու թռչող սարքերը, քանի որ սրանք զենքեր են, որոնք չեզոքացնում են Ադրբեջանի ունեցած զինտեխնիկան, իսկ լուրը պարզապես շոկային է Ադրբեջանի հասարակության համար, քանի որ պատերազմելու սպառնալիք այլևս հնարավոր չի լինում կառուցել նախկին թեզերի վրա, եթե նրանց հասարակությունը ծանոթանում է հայկական զինուժի հզորությանը։ Մենք ի վիճակի ենք ակտիվ պաշտպանություն իրականացնել։ Իրենք հարձակողական պատերազմով նվաճողական խնդիր լուծել նման սպառազինությունների արկայությամբ հանդերձ այսօր չեն կարող։ Արմեն Հիկարյան, Արման Գրիգորյան, Սլաքեյ։